Բարև ձեզ, հարգելի ընկերներ։ Այսօր իմ աղջիկների հետ մենք պատրաստել ենք զարմանալի հեշտ և անկրկնելի համով կոնֆետներ։ Մենք շատ սիրեցինք այս քաղցրեղենը, դրա համար ես կիսվում եմ ձեր հետ։ Բեկալիկ կարակ, մի քիչ մեղր մեզ պետք կգա, կես կիլո հասարակ շոկոլադի թխվածքաբլիթներ, նաև խթացրած կաթ։ Ու վսյո, էլ ոչինչ։ Հիմի մեր թխվածքաբլիթները լավ մանդրացնում ենք ցանկացած ձեր համար ձևով։ Ուշադիր եղեք, կոշտուկներ չպտի լինեն։ Դրանից հետո ավելացնում ենք մեր խթացրած կաթը, լավ խառնում ենք, խորհուրդ եմ տալիս գթալ մի օգտագործեք, ավելավը մի անգամից ձեռով խառնեք, գթալին, որտև ամեն ինչ կպնում է, դա մի քիչ ջանջալացնում է այս պրոցեսը։ Նաև ձեռով դուք ավելի լավ եք զգում ձեր խմորը։ Հետո հալածրած կարակն ենք ավելացնում, նաև նույն ձևով խառնում ենք։ Հետո ավելացնում ենք մեղրը և շարունակում ենք խառնել ձևով։ Խմորը պտի ստացվի ձեր մոտ պլաստիլինի նման։ Այսպես ոնց որ տեսնում եք վիդեոյում։ Դրանից հետո վեկալում ենք և պստլի կոլոլակի ձև ենք տալիս, եթե ուզենաք կարակ մի ուրիշ ձև ձևավորեք, բացի երեխեքին ցույց եմ տալիս կոլոլակի օրինակով։ Սկզբից ես ցույց եմ տալիս աղջիկներից, հետո իրանք մեծ հաճույքով շարունակում են։ Ես երեխեքիս միշտ թույլ եմ տալիս ինձ օգնել, որտև իրանք շատ սիրում են դա անել, նաև մեծ հաճույք են ստանում։ Դի շատ օգտակար է երեխեքի համար, միշտ մի բան պատրաստեք ձեր երեխեքի հետ, նաև ձեզ հեշտ կլինի, նաև երեխեքը շատ կուրախանան։ Давай, мои ручки, приходи помогать. Классно. Хорошее занятие. Ой.
ժամով, մի ժամ ու կեսով թողում ենք մեր կոլոլակները սառնարանում, որ մի քիչ հանգստանան, նաև պնդանան, հետո վեկալում ենք, որ մի քիչ զարդարենք։ Մեր կոնֆետները արդեն կարելի է համարել պատրաստ, բայց մենք ուզում ենք մի քիչ զարդարենք։ Դրա համար մենք օգտագործելու ենք սովորական երեխական կակաո Nesquik։ Նաև կարելի է օգտագործել մանրացած պոպոկներ, շաքարի փոշի, կոկոսի փաթիլներ եւ ուրիշ ինչ կգտնեք ձեր տանը։ Նայեք երեխեքս ոնց են սիրում այս քաղցրեղենը, դրա համար դուք էլ անպայման պատրաստեք ձեր ընտանիքի հետ եւ այլեք։